եւ բուհերում կստեղծվեն ժամանակակից սարքավորումներով հագեցված լաբորատորիաներ ու գերազանցության կենտրոններ, որոնք թույլ կտան նաեւ բարձրացնել նրանց մրցունակությունը։ Եվ վերջին բաղադրիչը էական եմ համարում կրթության ոլորտում ընդունվող որոշումների եւ մշակվող քաղաքականության որակի տեսանկյունից, որտեղ վերջին բաղադրիչը ուղղված է կրթության կառավարման տեղեկատվական համակարգի կիրառության բարելավմանը եւ մասնավորապես տվյալների ստացման, տվյալների վիզուալիզացիայի նոր գործիքակազմերի ներդրմանը, ինչպես նաեւ անհրաժեշտ կարողությունների զարգացմանը, որոնք թույլ կտան կրթության ոլորտում կայացվող որոշումները իրականացնել ավելի փաստահենք հիմքերով եւ դրանով իսկ բարձրացնել այդ որոշումների որակը եւ արդյունավետությունը, հաշվի առնելով այս բոլոր բաղադրիչների համապատասխանությունը թե կառավարության ծրագրին եւ թե նաեւ այս օրերին ազգային ժողովում քննարկվող կրթության միջև 2030 թվականը զարգացման պետական ծրագրի նախագծին, առաջարկում եմ քննարկել եւ դրական արձագանքել ներկայացված համաձայնագրի վավերացմանը։ Շնորհակալություն։ Հակալություն, հարցեր, տիկին Մանավազյան համեցիք։ Տիկին Անդրեասյան, դուք ներկայացրեցիք վարկային ծրագրի շրջանակներում եղած ուղությունները, բայց վարկային համաձայնագրի պայմաններից ոչինչ չասացիք, քանի տարով, ինչ տոկոսադրույքով, եւ երկրորդ հարցս վերաբերում եմ, դուք նշում եք 300 դպրոց վերանորոգելու մեր կառավարության ծրագրին, բայց շեշտում եք, որ 200 դպրոց ինժեներական լաբորատորիաներ պետք է ներդրվի եւ 4 դպրոցի ընդհանրապես վերանորոգման մասին նշեցիք, ասեք ինչու 4։ Շնորհակալություն հարցերի համար։ Շատ կարևոր են, առաջին հարցին անդրադառնալով նշեմ, որ ծրագիրը, ինչպես նշեցի, ստորագրվել է հունիսի 9-ին եւ ունի վավերականության մեջ մտնելու համար 180 օր նախատեսված պայմաններով, եւ վավերացման պարագայում գործելու է եւ մինչեւ 2025 թվականի դեկտեմբերի 31-ը։ Այս ժամանակահատվածում պետք է բոլոր գործողությունները ավարտված լինեն, ասեմ, որ նախապատրաստական աշխատանքները մեկնարկել են, որոնք որ վերաբերում են համապատասխան բովանդակային եւ կազմակերպական աշխատանքներին, որպեսզի հնարավոր լինի այս ժամկետներում բոլոր գործողությունները իրականացնել։ Ինչ վերաբերում է վարկի մարման ժամանակահատվածին, ասեմ, որ վարկի մարումը նախատեսված է 25 տարի ժամկետով, ընդհանուր գումարը նշեցի 22.6 միլիոն եվրոյի չափ գումար է, 14.5 տարին արտոնյալ ժամկետ է, և մարումը նախատեսվում է, որ կսկսվի 2037 թվականի փետրվարի 15-ից մինչև 2047 թվականի համապատասխան ամսաթիվը։ Տոկոսադրույքը ստանդարտ նույն պայմաններն են, իդեպ պետք է նշեմ, որ այս ծրագիրը ուրեմն 0.25% տարեկան տոկոսադրույք է, որը որ հստակ նաև նախատեսված է, այո, այո, սա ասեմ, որ քանի որ ինչպես նկատեցիք անվանումից լրացուցիչ ֆինանսավորում է, նախորդող փուլում մենք ունեցել ենք կրթության բարելավում ծրագիր, վարկային համաձայնագիրը պայմանների տեսանկյունից ունենք որոշակի իդենտիկացիա։ Ամեն դեպքում մեր այսօրվա միջին պարտքի տոկոսադրույքից բավականին ցածր է գալիս։ Այո։ Ինչ վերաբերում է դպրոցների թվականակին, սա իհարկե շատ կարևոր ուղղություն է, ես պետք է նշեմ, որ միայն այս պահին մենք ունենք 82 դպրոցներում աշխատանքներ, որ իրականացվում են, եւ 300 դպրոցների ծրագիրը չի արվում մեկ կոնկրետ միայն ծրագրի շրջանակներում, մենք այստեղ միավորում ենք տարբեր ծրագրերի ջանքերը, մասնավորապես օրինակ պետական բյուջեից ֆինանսավորվում է մոդուլային դպրոցների ծրագիրը, որի շրջանակներում 22 դպրոցներ են այս պահին կառուցվում,
կառուցվում եւս 10-ի նախագծման աշխատանքները ընթացքում են, ընդ որում բոլոր այն վայրերում, որտեղ որ կա նաեւ նախադպրոցական հաստատության կարիք, մենք գնում ենք կրթահամալիրների ճանապարհով, այսինքն մոդուլային կրթահամալիրը, որը եւ դպրոց է եւ մանկապարտեզ, նաեւ ունենք գիտեք ասիական զարգացման բանկի հետ իրականացվող սեյսմիկ անվտանգության ծրագիրը դպրոցների, որի շրջանակներում ընդհանուր առմամբ ներառված են 46 դպրոցներ, եւ այստեղ էլ ունենք 20-ից ավել դպրոցներում աշխատանքներ այս պահին, միայն 8-ը այս տարի կավարտվեն, եւս 2-ը եկող տարվա սկզբին, եւ ունենք նաեւ այլ ծրագրեր, որի շրջանակներում իրականացվում են դպրոցաշինության աշխատանքները, եւ սա ընդհանրապես մեկ թիրախային ծրագիր է, որը ինչպես անվանումից հետեւեց ուղղված է կոնկրետ ավակ դպրոցների բարելավմանը, եւ ասեմ, որ արդեն նախորդող ժամանակահատվածում համաշխարհային բանկի հետ աջակցությամբ մենք 13 ավակ դպրոցներում հիմնանորոգման աշխատանքները ավարտել ենք, եւ այս 4-ը գալու են լրացնելու, եւ ընդհանուր առմամբ 17 դպրոցներում համաշխարհային բանկի հետ համագործակցությամբ կունենանք ամբողջական աշխատանքներ.